Վերջերս ինձ ասեցին, որ Faberlic-ը կոսմետիկական ընկերություն է եւ ինչ իրավունքով եւ նպատակով եք դուք սկսում խոսել սննդային հավելումներից։ Նախ նշեմ, որ 2012 թվականից դեռ Faberlic-ում սննդային հավելումներն արդեն կային ու բոլորը լիցենզավորված էին։ Իսկ 19 թվականին ֆիրման շատ կտրուկ ու կարևոր քայլ է կատարել, ստեղծելով ու շուկա բերելով մի պրոդուկտ, որը անմիջապես մոլեկուլի մակարդակով ազդեցություն է թողնում օրգանիզմի վրա։ Մեր սննդային հավելումները բոլորը հավաստագրված են եւ ստուգված են, էջում դրանք տեղադրված են։ Բացառապես բուսական ծագման են։ Չեն վնասի ձեր օրգանիզմը, եթե անգամ օգուտ էլ չտան, ապա վնաս հաստատ չեն տա։ Եվ մի մեծ պլյուս, որը որ կարելի է այսպես կարմիր դրոշակ դարձնել, ի տարբերություն մնացած սննդային հավելումների, որոնք օրգանիզմում 10-ից 30%-ով են լուծվում, մեր սննդային հավելումները մինչև 70% լուծվելու հնարավորություն ունեն։ Հետևաբար, եթե դուք ցանկանում եք օգտագործել մաքուր սննդային հավելումներ ու վիտամիններ, ապա ձեզ խորհուրդ եմ տալիս վերցնել և օգտագործել մեր ընկերության սննդային հավելումները։ Էջում մանրամասն կա ինֆորմացիան, եղեք առողջ, որովհետև ֆիրմայի նպատակն է ոչ միայն մարդկանց գեղեցիկ տեսնել միայն արտաքնապես, այլ նաև այնպես անել, որ մարդը ներքուստ լինի գեղեցիկ ու պաշտպանված։